Ղարաբաղում ծավալված 44 օրյա աշնանային պատերազմը լուրջ ազդեցություն թողեց Իրանի վրա թե դրական եւ թե բացասական առումներով, պնդում է Վաշինգտոնում գործող Jamestown հիմնադրամը, հիշեցնելով, որ Իսլամական Հանրապետությունը տարածաշրջանի խոշորագույն պետություններից միակն է, որ տասնամյակներ շարունակ անմիջականորեն հարում էր սառեցված հակամարտության գոտում։ Ի տարբերություն Թուրքիայի եւ Ռուսաստանի, Իրանը սահմանակից էր այն տարածքներին, որ գրավվել էին հայկական ուժերի կողմից։ Ադրբեջանի հետ Իրանի հյուսիս-արևմտյան սահմանի ընդհանուր երկարությունը 750 կիլոմետր է, որից 138-ը բաժին էին ընկնում 1991-94 թվականներին ծավալված առաջին Ղարաբաղյան պատերազմի հետևանքով հայկական ուժերի վերահսկողության տակ հայտնված Ֆիզուլի, Ջեբրայելի և Զանգելանի շրջաններին, նշում է Jamestown հիմնադրամի վերլուծաբան իրանցի Վալե Քալեջին։ Փորձագետը սակայն հատուկ ընդգծում էր, որ 1994 թվականից հետո անցած 2.5 տասնամյակների ընթացքում սահմանի հայկական ուժերի վերահսկողության տակ հայտնված հատվածը Թեհրանի համար լուրջ գլխացավանք չէր։ Այդ ժամանակ հիմնական սպառնալիքները Իրաքի և Աղվանստանի հետ պետական սահմանների հետ էին կապված, նշում է փորձագետը, ընդգծելով, որ Արաքսի երկայնքով անցնող սահմանին իրավիճակը փոխվեց սեպտեմբերի 27-ին, երբ Ղարաբաղյան հակամարտության գոտում վերսկսվեցին ռազմական գործողությունները, հիշեցնելով, որ մարտական գործողությունների ընթացքում մի շարք քրթիռներ և ականներ հարվածեցին Իրանի տարածքին, Jamestown-ի փորձագետը նշում է, այդ ամենի հետևանքով Իրանը հայտնվեց անորոշության մեջ, փորձելով չեզոք դիրք գրավել մի կոնֆլիկտում, որն ուղղակիորեն ազդում էր իր անվտանգության վրա։ Վերլուծաբանը հատուկ ուշադրություն է դարձրում ռազմական ուժերի այն կուտակման վրա, որին դիմել էր պաշտոնական Թեհրանը հայ-ադրբեջանական պատերազմի օրերին։ Իրանի համար 44-օրյա պատերազմի բացասական հետևանքներից մեկը, ըստ վերլուծաբանի, կարող է լինել այն, որ Ադրբեջանի վերահսկողության տակ հայտնված շրջանները Թեհրանի դեմ ուղղված թշնամական գործողությունների պլացդարմ կդառնան։